Հաղորդավարուհի Յանա Դանելյանը շարունակում է ակտիվ գործունեություն ծավալել։ Վերջին շրջանում հատկապես Յանան ավելի քան ակտիվ է Instagram-յան հարթակում, որտեղ հաճախ անձնական լուսանկարներ է հրապարակում, ցույց է տալիս դստեր հետ անցկացրած հանգիստը, ճամփորդությունները, ինչպես նաև նոր բիզնես գաղափարները։ Յանա Դանելյանի և հաղորդավար Սուրեն Փահլևանյանի ամուսնալուծությունից արդեն երկար ժամանակ է անցել և թվում է, որ նրանք երկուսն էլ դասավորել են իրենց անձնական կյանքը և այս պահին երջանիկ են զգում իրենց։ Հաղորդավարուհին իր անձնական կյանքի հետ կապված շատ փակագծեր նախընտրում է չբացել, սակայն ինչպես երևում է նրա ռոմանտիկ հրապարակումներից, Յանա Դանելյանի կյանքում ամեն բան հարթ է, ներդաշնակ ու երջանիկ։ Երեկ հաղորդավարուհին ցույց է տվել, թե ինչպես է անցկացնում երեկոն՝ ծաղիկներով ու մոմերով։ Կյանքը սիրողի աչքերը ուրիշ են, հոլովակին կից գրել էր Յանա Դանելյանը, իսկ մենք ներկայացնում ենք այդ տեսանյութը։ Հավելենք նաև, որ Յանա Դանելյանը շատ երկար տարիներ հեռուստաէկրաններին է և հեռուստատեսությունում իր ուրույն տեղն ունի որպես խելացի ու նաև կանացի հաղորդավարուհի։ Յանայի կյանքում այս տարիների ընթացքում երբեք բուռն քննարկումներ ու խոսակցություններ չէին եղել, մինչև այն պահը, երբ հաղորդավարուհին հայտնեց ամուսնալուծության անսպասելի որոշումը։ Հանրությունը 12 տարի Սուրենին ու Յանային տեսել էր միասին և թվում էր, թե այդպես միշտ է լինելու, բայց եղավ այն, ինչ եղավ, ու հիմա հաղորդավարուհին շարունակում է իր կյանքն ապրել, թվում է, թե առավել հանգիստ ու ներդաշնակ։ Ամալիա Հովհաննիսյանի յութուբյան հաղորդման հերթական հյուրը հաղորդավարուհի Յանա Դանելյանն է, ով շատ փակագծեր է բացել ու վերջնական պատասխաններ տվել նախկին ամուսնու հետ կապված, իսկ հիմա ամեն բան հերթով։ Յանան իր խոսքը սկսեց իրենց ամուսնալուծության պատճառներից։ Դա շուտ պետք է լիներ, սակայն այդպես դասավորվեց։ Հնարավոր է շատերի համար նորություն լինի, քանի որ ես երբեք այս մասին չեմ խոսել, բայց ասեմ, սա առաջին դեպքը չէ, որ մենք այս որոշմանն ենք գալիս։ Ուղղակի մինչ այս վերջնական բաժանումը մենք դա հանրային չէինք դարձրել։ Խոսքս սովորական ընտանեկան վեճերի մասին չէ, մենք բազմիցս որոշել ենք չապրել միասին, սակայն հետո նորից միացել ենք ու բոլոր դեպքերում էլ իմ նախաձեռնությամբ է եղել, քանի որ ես ուզում էի պահել ընտանիքս, հանուն երեխայիս։ Էնպես որ սա առաջին անգամը չէ, բայց վերջինն է, ինչի համար ես ուրախ եմ։ Հիմնական խնդիրն այն էր, որ ես ընտանիք ասվածի համար ունեի իմ սպասելիքներն ու ցանկությունները, ու ընտանիքի մեր պատկերացումները չէին համընկնում։ Մեր հարաբերությունների մեջ էլ կարմիր գիծն այն էր, երբ ամեն ինչ այնքան է սահմաններից դուրս գալիս, թե հարաբերությունների և թե իրար հանդեպ հոգատարության մեջ, որ այդ ամենը բերում է սառնասրտության։ Հիմա ասեմ, թե ես ինչու վերջնականապես եկա այս որոշմանը։ Ես շատ ծանր էի տանում այդ մթնոլորտը, բաներ կար, որ պարզապես իմ ուղեղում չէր տեղավորվում։ Ես փորձում էի արդարացումներ գտնել ու չէի գտնում, ու այդ ամենը արդեն ինձ վրա ազդում էր։ Դրանից հետո ես փաստի առաջ կանգնեցի, իմացա, որ ունեմ բավականին լուրջ առողջական խնդիր ու բժիշկն ինձ ասաց, որ ինձ նյարդայնանալ պարզապես չի կարելի։ Ու ես հասկացա, թե ինչի ենք մենք հասել, որ ես ինձ սկսում եմ կորցնել։ Ու ես եկա այդ որոշմանը, որովհետև ես ուզում էի պարզապես ապրել, առաջինը իմ աղջկա համար։ Մեր ամուսնալուծության հիմնական պատճառն այն է, որ չի կարող լինել ամբողջական ազատ կյանք ու դա համադրվի ընտանիքի հետ։ Դա ինձ համար ճիշտ չէ, անկեղծացավ Յանա Դանելյանը։ Հաղորդավարուհին նաև խոսեց Սուրենի հետ ներկայիս հարաբերությունների մասին։ Մենք շատ լավ հարաբերությունների մեջ ենք։ Մենք երկար ճանապարհ ենք անցել, 12 տարի։ Ներքուստ կա մի ջերմություն, որը թույլ է տալիս լավ հարաբերություններ պահպանել։ Բաժանման որոշումը կայացրել եմ իմ երեխայի համար ու նրա համար էսպես շատ ավելի լավ է։ Իսկ Ադելի ու Սուրենի հարաբերություններն էլ էլի շատ լավ են, սովորական։ Նրանք հաճախ չեն տեսնվում ու դրանում իմ մեղավորությունը չկա։ Իսկ հետագայում ինչ կլինի, կտեսնենք, նշեց Յանա Դանելյանը։ Արդեն զրույցի վերջում հաղորդավարուհին նաև հարցրեց Սուրենին նոր կողակցի, դերասանուհի Մագա Հարությունյանի մասին։ Ամալիան հարցը էսպես ձևակերպեց, նշելով, որ թեև Մագան իր վերջին հարցազրույցում չի հաստատել Սուրենի հետ միասին լինելու լուրը, բայց ամեն դեպքում իրենց բոլորը միասին տեսնում են այս
փոքր քաղաքում եւ Մագան ինչպես է ազդում կամ անդրադառնում Յանայի վրա։ Պետք է ազդի կամ անդրադառնա։ Նախ ինձ բացարձակ չի հետաքրքրում ու շատ անուններ էստեղ կարող ենք տալ, որոնք ժամանակ առ ժամանակ փոփոխվում են։ Ես չգիտեմ, միգուցե սա էլ փոխվի։ Ես չեմ հետաքրքրվում, դա Սուրենի անձնական կյանքն է, եւ թող դադարեն այդ անհեթեթ խոսակցությունները, որ մենք ինչ-որ մեկի պատճառով ենք ամուսնալուծվել։ Դա իրականությանը չի համապատասխանում։ Ահա այսպես է պատասխանել Յանա Դանելյանը հարցին։ Հավելենք նաև, որ օրեր առաջ Star-News-ը նաև անդրադարձել էր Մեհեր Բաղդասարյանի տետատետ հաղորդմանը։ Թուման Երևանյան եթերաշրջանի հյուրը հաղորդավար Սուրեն Փահլևանյանն է։ Սուրենը զրույցի ընթացքում խոսել է Յանա Դանելյանի հետ ամուսնալուծության պատճառների, ինչպես նաև բլոգեր Մագա Հարությունյանի հետ ամուսնության մասին։ Խոսքի սկզբում Սուրենը նշեց հետևյալը. Իրականում ոչ մի լուրջ խնդիր չի եղել, հաշտ, համերաշխ ապրել ենք, մենք ամուսնացած ենք եղել ուղիղ 12 տարի, էնպես չի, որ մեր մեջ սեր չի եղել, մենք ի սկզբանե ամուսնացել ենք սիրով և մեր սիրո պտուղը Ադելն է, երեխայի դաստիարակությամբ զբաղվել ենք երկուսով, համաչափ, 10 տարի 24 ժամյա ռեժիմով ես զբաղվել եմ նրանով, աղջիկս գիտի այնինչ ես գիտեմ։ Նույնիսկ այն ընտանիքներում, որտեղ բաժանում չի եղել, հայրերը այդքան բան չգիտեն իրենց երեխայի մասին և դաստիարակությամբ չեն զբաղվում, որքան ես եմ դա արել։ Երբ ես ու Յանան աշխատում էինք նույն ոլորտում, մեզ մոտ ամեն բան շատ հետաքրքիր էր ու գունեղ, հետո իր մոտ եկավ մի նոր միտք փոխել ոլորտը։ Ճիշտ է հիմա նա էլի եթերում է, բայց իրա ոլորտը փոխել է, որովհետև ուզում է փրկել աշխարհի կենդանիներին։ Ես էլ դեմ չեմ եղել։ Այդ ժամանակ մեր հետաքրքրությունները մի փոքր տարբերվեցին իրարից։ Հիմա շատ ուրախ եւ հպարտ եմ զգում ինձ, որ իրականում չկա մի այնպիսի բան, որ ասեն, այ հենց դրա համար էլ ամուսնալուծվեցինք։ Կամ ես ինձ պահել եմ ինչ-որ մի կերպ, որը չի ընդունվում ոչ մի կերպ ընտանիքի գաղափարի մեջ, նույնն էլ չեմ ստացել իրենից։ Շատ լավ հայեցի, որովհետև երկուսս էլ ուշադրության կենտրոնում էինք եւ հասարակությունը մեզ հետևում էր, կարելի է ասել։ Հիմա չեմ մեկնաբանելու ոչինչ, որովհետև երբ ամուսնալուծվել էինք, ինձ թվում էր, թե վերջացավ կյանքս։ Հիմա պետք է թռի-վռի կյանք ապրեմ, բայց եկավ ժամանակ ու ամեն ինչ սառեց ու մնաց փոխադարձ հարգանքը, որովհետև ինչ ուզում ես արա։ Ադելի հայրանունը Սուրեն է, իսկ մամայի անունը Յանա։ Եթե ընդհանուր երեխա չունենայինք, միգուցե իրար ֆշացնեինք, որը ավելի կմեծացներ մեր անձերի նկատմամբ հետաքրքրությունը։ Հաղորդման ընթացքում Սուրենը նաև անդրադարձավ այն բանին, որ իրեն հաճախ են գրում ու հարցնում դստեր մասին, այն մասին, թե արդյոք Սուրենը որևէ բան անելուց առաջ մտածում է դստեր մասին։ Նա ասաց հետևյալը. Ուզում եմ ասել, որ իմ դուստրը ինձ ճանաչում է, ու ես էլ երբեք այնպիսի բան չեմ անի, որ իմ դուստրը կախի իր գլուխը։ Մի քիչ էլ բացենք մեր բաժանման բուն պատճառը։ Ես որ ասում եմ, որ մեր հետաքրքրությունները փոխվել էին, որ Յանան շատ խորացած էր, փորձում փրկել կենդանիներին, դա այն էր, որ այնքան, որ այդ ամեն ինչը տանում էր Նոբելյան մրցանակ ստանալու համար։ Իրա կարծիքով ես իրա համար բեռ էի հանդիսանում, որովհետև շատ բաներ իրեն թույլ չէի տալիս, օրինակ ուրիշ երկրում սովորելու էս տարիքում, ու շատ բաներ վեճի թեմա էր դառնում։ Ես էլ գիշերային կյանքով էի ապրում, աշխատում էի մի քանի ակումբում ու իրականում այդ ամեն ինչը իրան դուր չէր գալիս։ Մեհեր Բաղդասարյանը նաև փորձեց խոսել այն մասին, որ Յանան իր վերջին հարցազրույցի ժամանակ խոսել էր Սուրեն Փահլևանյանի դավաճանությունների մասին եւ որ դրանք մեկ անգամ չէ, որ հանգեցրել են ամուսնալուծության։ Դավաճանությունը տարբեր կերպ կարելի է ընկալել։ Յանայի համար դավաճանություն կարող էր լինել նաև այն, որ ես որևէ երգչուհու հետ ջերմ գործնական հարաբերություն ունենայի։ Շատ հաճախ նրա խանդը նորմայից բարձր էր, որովհետև ինքը իր անձը շատ է սիրում։ Ես իհարկե դեմ չեմ, որովհետև նա այդպիսինն է եղել մեր ծանոթության սկզբնական շրջանից։ Ես չեմ սիրում առհասարակ դավաճանել, առհասարակ ոչ մի հարաբերությունների մեջ։ Եթե ինչ-որ բաներ եղել են իմ կյանքում, ես չեմ բացառում դա, որովհետև այնպես էլ չի, որ Յանան ինչ-որ բանի մասին իմացել է ու մենք դա չենք քննարկել կամ չենք պարզաբանել, ուղղակի հասկացել ենք, որ չենք ցանկանում բաժանվել։ Նման դեպքերը եղել են պահի ազդեցության տակ, խմիչքի ազդեցության տակ։ Երբեք ոչ մի բանի համար չեմ զղջում, նույնիսկ դավաճանության, Աստված չանի, որ ես զղջամ որևէ բանի համար։
Ես չեմ ցանկացել ամուսնալուծվել, ու երբ Յանան ասաց, որ վերջ պիտի ամուսնալուծվենք, ես էլ ընտանեկան անառողջ մթնոլորտը տեսնելով համաձայնվեցի։ Ես չգիտեմ դա ինչ հիվանդություն է, որի պատճառը կարող էի և ես լինել։ Դա ֆիզիոլոգիական երևույթներ են։ Երևի երբ մարդը շատ է խանդում, դա առաջանում է իր մոտ։ Միգուցե նաև ներշնչանքից։ Ես միշտ էլ ուշադիր ամուսին եմ եղել, ջենտլմեն, ցանկացած կնոջ նկատմամբ, ով կլինի իմ շրջապատում։ Շատ կուզեի, որ պատճառը ես լինեի մեր ամուսնալուծության, բայց ոչ, դա այդպես չէր։ Մենք ամանորյա մի օր ուղղակի գնացել ենք մեր տանեցիներին ասել, որ որոշել ենք բաժանվել, ու դրա համար երկար ենք մտածել։